Եվ հստակ երկու ասում ես, գործընթացը շարունակվելու է, մանր-մանր, փոքր-փոքր, թիրախային, անընդհատ, մինչև որ մենք հասնենք մեր ուզածին, իսկ մեր ուզածը մեկ բանը, հայրենի և պապի, ունենալ արժանապատվություն, ունենալ գլուխը բարձր քայլելու իրավունք, և ունենալ հայրենի կառուցելու հնարավորություն։ Եվ չորեքշաբթի օրը, ժամը 11-ին, դատախարության շենքի դիմաց, բոլորից սպասելու, ովքեր որ կարող են, եւ ջանքարեք ամեն ջանքարեք ներկա գտնվելու, գիտեն կեսօրի ժամը, բայց նշանակություն չունի, հայրենիքի մեր պետության ծառայության համար ժամը, տեղը, օրը, որևէ բան կարևոր չի, ուրեմն դրանից հետո կասեմ հաջորդ քայլը ինչ է լինելու։ Դատախազության դիմաց չորեքշաբթի օրը ժամը 12-ին, սիրելի ժողովուրդ, շնորհակալ եմ բոլորիդ ներկայության համար, մասնակության համար, պատասխանատու մասնակության համար, բոլորիդ, ես հորդորում եմ ու նորից ասում եմ, մեզ համար սա կյանքի և կենսագրության պատմություն է, նրանք ովքեր ինչ-որ հաշիվ ունեն, թող ունենան ու մնան իրենց հաշիվների մեջ, մենք ապագայից ենք նայելու այսօրվան և ասելու են, մենք արեցինք կամ չարեցինք, մենք ստեղծեցինք կամ քայքայեցինք, մենք պատասխանատու կերպով փոխեցինք մեր երկրի ձախողվող ընթացքը, կործանվող ընթացքը, թե դրա հետ միասին մեր բոլոր պատճառաբանություններով մասնակից եղանք այդ ձախողման ու աղետին։ Ապագայից նայեք այսօրվան, եթե տեսեք յուրաքանչյուրը այդ ապագայի մեջ, այսօրվա լույսի ներքո, Աստված օրհնի բոլորին, շնորհակալություն բոլորիս, բոլորիդ ներերություն և բոլորիս մաղթում եմ համառություն, համբերատարություն կամ այս ջղերի նյարդերի պայքարում միայն և միայն հաղթանակի տեսիրքով ապրելու ձգտում, Աստված օրհնի։ Այո, ձեր հոսը, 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 ձեր հ